Այսօր ազգային ժողովի ամբիոնից կառավարության ղեկավարը հերթական մանիպուլյացիայի չափաբաժինն է տարածում, փորձեմ բացատրել, որպեսզի մեր կապարանոց չհնչի արտահայտություններս։ Խոսելով բանավոր պայմանավորվածությունների մասին, կառավարության ղեկավարն ասում է, որ բանավոր պայմանավորվածություններով ոչինչ չի իրագործվել։ Հիմա Նիկոլ Փաշինյանը նախորդ տարվա վերջին ՀՄԿ-ին տված հարցազրույցում ասում է, որ Կովսականից և Սանասարից հետ քաշումը եղել է բանավոր փոխմբռման հիման վրա։ Հիմա այդ գործողությունը բանավոր պայմանավորվածությունների իրականացման արդյունք է, թե արդյունք չէ։ Երկրորդը, ես ազգային անվտանգության ծառայությանը հարցում էի ուղարկել և ասում էի. Տալ այն փաստաթուղթը, կամ նշել այն փաստաթուղթը, որով ապահովվում է անվտանգությունը Գորիս Դավիթ Բեկ Կապան Ճակատեն ճանապարհներին, և ինձ եկել է հետևյալ պատասխանը, որ վերոնշյալ ճանապարհի տվյալ հատվածներում քաղաքացիների անվտանգությունը երթևեկությունն առհասարակ կազմակերպումն իրականացվում է Հայաստանի Հանրապետության և Ռուսաստանի Դաշնության սահմանապահ ծառայությունների ղեկավարների միջև ձեռք բերված բանավոր պայմանավորվածությունների արդյունքում։ Պաշտոնապես ինձ ասում են, որ նշյալ հատվածում բանավոր պայմանավորվածությունների արդյունքում է ստեղծված իրավիճակը։ Դե հիմա թե արդյունքում այդ բանավոր պայմանավորվածություններն էլ այնքան ուշ չեն ունեցել, որպեսզի վերափոխվեն, թե չէ, փաստն այն է, որ պետք է արձանագրել, որ մեր երկրում տեղի են ունենում գործընթացներ, որոնց մասին մեր ժողովուրդը տեղեկացվում է պոստֆակտում, նաև բանավոր պայմանավորվածությունների արդյունքում։ Իրականում ես իմ հարցը ուզում էի հղել ապաշրջափակման այս գործընթացի հետ կապված, բայց հավանաբար երևի ինչ-որ արձագանք լինի, որից հետո ես իմ հիմնական հարցը կհնչեցնեմ։ Բանավոր պայմանավորվածություններ առհասարակ հիմա ի վերջո հաստատում եք, կան թե չկան։ Հարցին կպատասխանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը, համեցեք բան վարչ։ Ես ես հարցին արդեն չեմ հիշում, որ երրորդ անգամ եմ պատասխանում, բայց ես շատ հստակ հիշում եմ, որ վերջին անգամ, երբ որ այդ հարցը բարձացվել է, և ես պատմել եմ նորից, որ ես նախորդ օրը իմ ուղերձում ասել եմ, որ սպասվում է եռակող հայտարարության փաստաթղթի ընդունում, որից հետո ասել եմ, որ արդյոք փաստաթուղթը եռակում ստորագրվեց, հետո ասել եմ, որ ոչ, եռակում փաստաթուղթը չստորագրվեց, որից հետո դուք ասել եք, այսինքն բանավոր պայմանավորվածության հիման վրա, ես ասել եմ ոչ, բանավոր պայմանավորվածության հիման վրա չի եղել։ Դուք հիմա ուրիշ հարց տալիս եք, ուրիշ բան մեջբերում եք։ Պարզա, որ սահմանապահները ամեն օր իրար հետ աշխատելիս, երբ որ ինչ-որ ուղեկցում են իրականացնում, գրավոր փաստաթուղթ չեն ստորագրում, մարդիկ իրար հետ ամենօրյա ռեժիմով աշխատում են։ Ինչ վերաբերվում է մնացածին, ես ձեր հարցին ի պատասխան ասել եմ, որ այդ պայմանավորվածությունները բանավոր չեն եղել։ Բացեք տեսագրությունը, նայեք։ Արձագանք։ Առհասարակ նման հակասող հայտարարություն ինքնին խիստ վիճահարույց է։ Չկա փաստաթուղթ և չկա բանավոր պայմանավորվածություն, բայց ինչպես են ադրբեջանցի զինվորներն այսօր հայտնվել Գորիս Կապան Կապան Ճակատեն ճանապարհներին, դրանից հետո էլ մաքսակետեր են ավելացել, այսինքն եթե բանավոր չի, գրավոր չի, բայց ինչ ձևակերպում տանք սրան։ Հիմա իմ հիմնական հարցը պետք է տամ, որովհետև սա արդեն փաստ է, որ կա բանավոր պայմանավորվածություն և նույնիսկ սահմանապահների միջև չէր կարող ուղղակի բանավոր պայմանավորվածություն լինել։ Սոչիում տեղի ունեցած հանդիպան ժամանակ, երբ արդեն ասուլիս էր լինելու, Ռուսաստանի Դաշնության նախագահն ասում է, որ փոխվարչապետերի հանձնաժողովը կհանդիպի Մոսկվայում արդյունքներն ամփոփելու և հայտարարելու ընդունված որոշումների մասին, որոնք մենք այստեղ համաձայնեցրել ենք։ Արդեն համաձայնեցրած որոշումը պետք է հրապարակվեր, դուք այդ հանդիպումը դրական եք որակել, և հետո դուք էլ ասում եք, մենք հստակեցրել ենք մեր դիրքորոշումները մի շարք հարցերի շուրջ, և պարզվեց, որ մենք տար ընթերցումներ չունենք, ինչպես թվում էր մինչև հանդիպումը։ Հետո Մոսկվայում հանդիպումը ըստ
հարստեության տեղի չունեցավ և նախապես երակողմ ամենաբարձր ֆորմատով համաձայնությունները չհրապարակվեցին, ես այն էլ, սա էլ այն ֆոնին, երբ Ալիևը հայտարարվում է այսպես կոչված միջանցքի մասին, ես չեմ ուզում բռնապետ Ալիևին ընդհանրապես մեկնաբանել, Սյունիքով որևէ միջանցք չի լինելու և դա միանշանակ պետք է ֆիքսել, հիմա ես ուզում եմ հասկանալ, ի վերջո տարընթերցումներ այնտեղ եղել են, թե չեն եղել, ինչ պատճառով է, որ ի վերջո չի հրապարակվել արդեն ամենաբարձր մակարդակով համաձայնեցված փաստաթուղթը։ Ես նորից ասում եմ, որ ձեր ասած դրվագով բանավոր պայմանավորվածության վրա չի եղել, այլ եղել է գրավոր պայմանավորվածության վրա։ Ես առաջին մասով Սոչիում, այո, ես հաստատում եմ, որ Սոչիում ես հաստատում եմ, որ եղել է ըմբռնում, և այդ ես ինչ որ ասել եմ, վերահաստատում եմ, և Հայաստանը իր դիրքորոշումը, որը երեք արտաքին գործերի նախարարությունը ֆիքսել է իր հայտարարության մեջ, ես այդ դիրքորոշումն եմ արտահայտել, և այդ դիրքորոշման շուրջ ձեռքաբերվել պայմանավորվածություն։ Ինչու այդ պայմանավորվածությունը չի արձանագրվել, այսօր 10 գործակալությանը փոխվարչապետը հարցազրույց է տվել, և տվել է մանրամասն պարզաբանումներ։ Այո, ես հաստատում եմ, որ այն Սոչի պայմանավորվածությունները արձանագրված են և վերահաստատում եմ, որ այդ պայմանավորվածությունների շրջանակում մենք պատրաստ ենք գործել։ Եվ այդ պայմանավորվածությունները այն տրամաբանության մեջ են, որոնց մասին ես ամբյոնից ասեց փոխվարչապետը, որոնց մասին արձանագրել է նաև արտաքին գործերի նախարարությունը։